Հայ մշակույթի զարգացման համահայկական հիմնադրամը ներկայացնում է։ Հաղորդավար լրագրող ռեժիսոր Կարեն Քոչարյանը ծնվել է 1958 թվականի հունվարի 19-ին Երևանում։ 1976-ից 1980 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստատատերական ինստիտուտի թատերական ֆակուլտետի դերասանական բաժինը, ստանալով դրամատիկական թատրոնի և կինոյի դերասանի որակավորում։ Ուսման հետ զուգահեռ խաղացել է Երևանի Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի բեմում, որպես հաղորդավար վարում է համերգային ծրագրեր հանրապետության և միության տարբեր բեմահարթակներում։ 1991 թվականին մի խումբ համախոհների հետ հիմնել է երրորդ ալիք ինֆորմացիոն երաժշտական զվարճալի ծրագիրը, որը 1994 թվականից դարձավ Հայաստանի առաջին անկախ հեռուստաընկերությունը և հաղորդումներ է պատրաստում հեռուստաընկերությունների համար։ Կարեն Քոչարյանը բազմաթիվ հոդվածների, կուլիսներում և կադրից դուրս «Շնորհակալ եմ քեզ» գրքերի հեղինակ է։ Սեր ասելով, ես միայն կնոջ հանդեպ սերը չէ, որ իհարկե պետք է նշեմ, ընդհանրապես ինձ համար սեր ասելով, սեր հասկացողությունը դա մի այնպիսի բան է, որ մարդ, որը պակասել է այս վերջին տարիներին մեր ժողովրդի մոտ ցավոք սրտի, այս վերջին 30 տարվա մեջ այդ սերը ինչ-որ մի տեսակ անկում է կրում, մարդիկ միմյանց նկատմամբ չկար, ինչ-որ լավ դրական, ինչ-որ վերաբերմունք, չկային, ինչ-որ սիրո խոստովանությունները նույնիսկ քիչ են եղել, բայց սերը դա սեր է և հայրենիքի նկատմամբ սերը սերը, և ծնողի նկատմամբ, և այս փողոցի նկատմամբ, և իմ թատրոնի նկատմամբ ինձ մոտ, և իմ հեռուստատեսության նկատմամբ, իմ Երևանի ամբողջ քաղաքի, իմ կյանքի սերը դա Երևանն է։ Այնպիսի դեմքերի նկատմամբ, ինչպիսին են Լեոնիդ Ենգիբարյանը, Վլադիմիր Վիսոցկին, ասենք Մհեր Մկրտչյանը, իմը թվարկեմ, դա է իմ սերը, բայց իհարկե սերը կնոջ նկատմամբ դա այլ զգացում է և երջանիկ է այն մարդը, ով իրոք սիրում է, այլ ոչ թե ասենք ամուսնանում է նրա համար, որպեսի ամուսնանա։ Իմ կյանքում իհարկե շատ-շատ սերեր են եղել, սկսած մանկապարտեզի տարիքից, իհարկե այդ ամենը լուրջ չէր, պարզապես երեխայական խաղեր էր, բայց իհարկե առաջին անգամ, որ ես ամուսնացա, դա 86 թվականն էր, իրոք սեր էր դա, ես արդեն 28 տարեկան էի, կինս ինձ անից 5 տարի փոքր էր այն ժամանակ, ապագա կինս և գիտեք ինչ-որ մանկական բաներ կար այս սիրո մեջ, մենք ասենք առավոտյան կարող ենք ժամը 6-ին ես դուրս գայի, Նալբանդյան փողոցից գնայի Սվերդլով փողոց, որ դեղինք ապրում էր, պատոհանը ծեցեի, ասերի լի դուրս արի գնանք բադմինտոն խաղանք, հիմա շատերի համար տարօրինակ դա կա, ինչ բադմինտոն, ինչ բան, գնանք դիսկոթեկա, գնանք ստեղ ընդեղ, չէ, մաքրություն կար այդ ամենի մեջ, իրոք իրական սեր էր դա։ Մենք ապրեցինք նրա հետ 20 տարի, ցավոք կյանքից հեռացավ ինքը, բայց դրանից հետո 2 տարի հետո Աստված պարգևեց ինձ երկրորդ կնոջս, ոնց որ հենց ինքը ինձ ուղարկեր այդտեղից կնոջս, որովհետև շատերը ասում էին, «Վայ, ոնց կլինի, ոնց ես կարողանալու այդ ամեն կյանքը դասավորեց բան»։ Պատկերացեք, իրոք ես այսօր երջանիկ մարդ եմ այդ առումով, և ինչպես իմ 60-ամյակի եզրափակիչ երգում այս թատրոնի բեմից ես երգեցի Լեպսի «Յաշիս լիվը» երգը, իրոք «Յաշիս լիվը» կակնիկտո այդ առումով, որովհետև այսօր ես ունեմ 3 դուստր, 2-ը Եվայի աղջիկներն են, ավակ դուստրը իմ աղջիկն է, բայց այստեղ իմ և նրա ոչ մի տարբերություն չկա, 3 քույր, 3 հարազատ և իրոք արտակարգ ջերմ հարաբերություններ, ինչպես Եվայի կողմից Կարենեի նկատմամբ, այնպես էլ իմ կողմից Լիայի և Յանայի նկատմամբ, իմ ու քո չկա այստեղ, մերն է
մեր երկիրն է, մեր քաղաքն է, մեր ընտանիքն է, մենք պետք է սիրենք եւ արգենք միմյանց, որպեսզի նրանք էլ մեզ սիրեն։ Երեխան եթե չհասկանա, որ ինքը ապագայում իր երեխաներին պետք է դասիրակի եւ ոնց պետք է դասիրակի, նա երբեք չի կարողանա ենթարկվի ծնողի ասածին։ Նա պետք է այդքանը գիտակցի եւ դրա խնդիրը հենց մեր վրա է դրված, որպեսզի մենք կարողանանք այդ երեխային այնպես դասիրակել, որ ինքը ընկալի, որ ինքն էլ է ծնող լինելու։ Ինքը իրավունք ունի իր հորը առհամարի։ Ինքը իրավունք ունի ցանկացած պայմաններում ծնողը ծնող է մնում եւ երբ որ ասենք լինում են առիթներ, լսում ես, որ ամիսներով, տարիներով, ասենք, զավակը իր հորը առամարում է եւ նույնիսկ չի էլ զանգարում, չի տեսնում, չէ, անհասկանալի բան է դա։ Իմ գլխի մեջ դա չի տեղավորվում։ Ինչքան էլ վատը լինի հայրը, հայրը մնում է հայր, մայրը մնում է մայր, ծնողը մնում է ծնող։ Իմ երեխաները ես համոզված եմ երբեք չեն դավաճանի մեզ, համոզված եմ դրանում։ Ռուսերեն կամի խոսք ասում են «Никогда не говори никогда», բայց ամեն դեպքում ես համոզված եմ դրանում, որովհետև նրանք չեն ստացել այդ դաստիարակությունը, որպեսզի դավաճանեն մեզ։ Այդ դաստիարակությունը ինձ եկել է իմ հայրիկից, իմ տատիկից, որը որ ես նրա կողքը իր տանը ապրել եմ տարիներ շարունակ եւ ստացել եմ ամիջական մանկավարժի դաստիարակություն, որը 40 տարի եղել է հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ ռուսական դպրոցում։ Եվ նրա շնորհիվ շատ-շատ աշխարհահռչակ այսօր նույնիսկ կարող եմ ասել մարդիկ, Տիգրան Պետրոսյանը քննություն է հանձնել իմ տատիկին, հայոց լեզվի քննություն է հանձնել, որպեսզի լինելով արդեն աշխարհի չեմպիոն, չունենալով ավարտական ատեստատ Թիֆլիսից չէին տվել, պետք էր անպայման, որ հայոց լեզուն մեջ լիներ, եւ հայոց լեզվի քննությունը այստեղ ինքը հանձնել է լինելով աշխարհի չեմպիոն արդեն։ Բայց լուսանկարները նույնիսկ պատմության թանգարանում դպրոցին էր, Պուշկինի դպրոցի։ Մի խոսքով, այդ դա է ընտանիքի հիմքը, այդ դա է հարաբերությունները, փոխհարաբերությունները մեծերի եւ փոքրերի, ճիշտ փոխհարաբերությունները։ Եթե դրանք ճիշտ կառուցվեցին, ուրեմն այդ ընտանիքը ընտանիք կդառնա։ Եթե զգացիր, որ այդպես ինչ-որ բաներ կա, բանի տեղ չի դնում, ինչ-որ նույնիսկ չնչին բանի տեղ չի դնում ծնողին կամ ծնողը բանի տեղ չի դնում երեխային, շատ հաճախ դա էլ է ցավալի փաստ, այդ ընտանիքը երբեք ընտանիք չի դառնա։ La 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 Իմ երազներ, երազները, ոհ Իմ սրտի մեջ հուրն ես առաջին սիրով Իմ երազներ, երազները, ոհ Լա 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 Իվանչան հերու Դու իմ բախտն ես եւ իմ ցավն ես դու Արծաթվել են իմ մազերը Կարոտից Ինչպես լույսը աստղի շողերից Արծաթվել են իմ մազերը Ռոթից ինչպես լույսը աստղի շողերից Լա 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 լա
եք չի ձերանում։